Ortniel Termer Iisus Hristos, Amen. Հայ մեր, որ եկինս ես, Սուրբ եղիցի անունքո, եկես է արքայությունքո, եղիցին կամքո, որ մեզ եկինս եմ եկվիս, սաս մեր անապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիած մեզի չարի։ Զիքո է արքայություն, Զիքո է արքայություն, Եվ զորություն, Եվ զորություն, Եվ հար հավիտյանս ամեն, Եվ հար